Այդ հայսոն ականջդ կանչի, ստեղնել մեր կոքո ականջդ զգքեիր։ Ուտելու ինչ որ բան կուզեք։ Ինձ թվում է ոչ, որովհետև հեսա ինքը մի կուշտ փորով ծեծ ա ուտելու։ Երկու տղա ջահել-ջահել երրորդ հարկից ընկան Նիվայի տակ։ Այսեք, հարա։ Ես քեզ այսքան ժամանակ խանդելու առիթ տվել եմ։ Դա թեր սուրճը քաղցրես խմում թե դա։ Դա աղջիկա, որի հանդեպ անտարբեր չեմ։ Ո՞վ է այդ աղջիկը։ Մենք հրաչն ենք։ Ինչ ժամանակներում ենք ապրում, մարդ չգիտի գլխին ինչ ա գալու։ Ախ սիրելիս գալու է, օրը ուտուս գալու։ Դու ով եք։ Լուիզա, լիանա, արս։ Լաբորատորիայից հալյուցինոգեն լուծույթ կբերեմ։ Մերսի մամ ջան։ Ես կսպանեմ քեզ, սպահակ։ Կովկով խառը իրավիճակա։ Լավ, կովը դիրեսը գալիս է։ Ֆուլ հաուս, ամեն շաբաթ և կիրակի 21:30-ին Armenia TV-ի եթերում։